Անցնող շաբաթվա ընթացքում Հայաքվեին մասնակցել է ավելի քան 16,000 քաղաքացի, թիվը ռեկորդային է, նախորդ 4 շաբաթվա ընթացքում նման ցուցանիշ չի եղել։ Նախաձեռնությանն արդեն միացել է 54,800 քաղաքացի, 24,660-ը Երևանում, 29,380-ը մարզերում, 766-ը էլեկտրոնային ստորագրությամբ, և չնայած ազգային ժողով օրենսդրական փաթեթ ներկայացնելու համար անհրաժեշտ 50,000 ստորագրություն կա, ստորագրահավաքը կանգ չի առնի։ Հաջորդ շաբաթվա ընթացքում մենք կշարունակենք ստորագրահավաքի աշխատանքները բոլոր այն համայնքներում, որտեղ քաղաքացիների ակտիվ հոսքը շարունակվում է, և կավարտենք ստորագրահավաքը հաջորդ շաբաթվա վերջին։ Եթե դուք հիշում եք, ստորագրահավաքի պաշտոնական ավարտի ժամկետը օգոստոսի 19-ն է, մենք կգնանք մինչև օգոստոսի 4-ը ներառյալ, վերջի երկու շաբաթը իրականում կօգտագործենք արդյունքների ամփոփման վերլուծությունների համար։ Եթե խորհրդարանը մերժի նախաձեռնությունը ու հարկ լինի ստորագրահավաքի երկրորդ փուլին անցնել, Հայաքվեին արդեն միացած քաղաքացիները չեն կարող ստորագրել երկրորդ անգամ։ Եվ անկախ նրանից, թե հիմա 50,000 քաղաքացի մասնակցել, թե 100,000 քաղաքացի մասնակցել, երկրորդ փուլում անհրաժեշտություն կլինի ևս հավելյալ 300,000 քաղաքացիների մասնակցությունը։ Հայաքվեն նախադեպային է, մինչև այս Հայաստանում քաղաքացին օրենք չի ներկայացրել խորհրդարան, հետևաբար պետք է դեր կանգնել յուրաքանչյուր ստորագրությանը։ Մարդիկ, ովքեր որ կստորագրեն և կհասցնեն թիվը 60,000-ի, մեր իրավաբանական խումբը միանշանակ ձգտելու է անել ամեն ինչ, որպեսզի այդ ավելորդ թիվը հնարավորինս ներառվի նաև 300,000-ի մեջ։ Այն, որ գրված է, որ չեն կարող մասնակցել, դա չի նշանակում, որ նախաձեռնող խմբի անդամները չեն ձգտելու դա շտկել։ Իշխանությունը հասկանում է, եթե Հայաքվեն կարողացել է հավաքել անհրաժեշտ ստորագրություններն ու պատրաստվում է խորհրդարան օրինագիծ ներկայացնել, հաշվի առել նաև հավանական հաջորդ փուլերը։ Դրանք գոյաբանական գործընթացներ են, այսինքն խնդիրը նրանում է, որ մարդիկ, որոնք դրան պետք է մասնակցեն, նրանք արդեն գալիս են ոչ թե օրենքի նախագծի համբրնակ, Հայաստանի ապագայի, Հայաստանի տեսլականի ընտրություն են կատարելու։ Բնականաբար ես համոզված եմ, որ գործող իշխանությունը, եթե մինչև այդ մենք չկարողանանք իրենց այսպես ասած ներքին դիմադրությունը կոտրել, այդ դեպքում կատաղի դիմադրություն է ցույց տալու։ Նախաձեռնության անդամները դարձյալ խոսում են իշխանության վարչական ճնշումների մասին, պնդում են, որ պետական ապարատից փորձում են ահաբեկել Հայաքվեին միացած քաղաքացիներին։ Սպառնում են տարբեր բաներով, աշխատանքից կհանենք, փարոցից կզրկենք, երեխուտ բանակում վնաս կտանք, վրատքրայական գործ կհարուցենք, մտածի ապագայի հետ մասին, այդեն ապագա կանա, որ արդեն եկել հասել է այդ իրանց ասած ապագայում, մարդը պետք է սարսափի, ինչ ինքը միանում է քաղաքացիական նախաձեռնության։ Եթե նախաձեռնությունը կյանքի կոչվի, 10-ից 15 տարվա պատիժ կսահմանվի այն պաշտոնյաների նկատմամբ, որոնք Արցախի ինքնորոշումից հրաժարվելու և հայոց ցեղասպանության նշանակությունը նսեմացնելու որոշում կընդունեն։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։